Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք պյաջի կամ պյաջկա պակորա։ Պյաջկա պակորայի շատ տեսականիներ կան Հնդկաստանում, այսօր կպատրաստենք ուրիսայի եւ կոլկատայի ոճով, ինչի համար մեզ անհրաժեշտ է։ Այստեղ գտնվում է 6 հատ սոխը, պետք է այն կտրատել մանր եւ առանձնացնել հատիկները, այսպես։ Մեզ անհրաժեշտ է մի բաժակ ոլորի ալյուր, մի փոքր կանաչի եւ կծուկ ծիծակ։ Համեմունքներից մեզ անհրաժեշտ է 1 թեյ գտալ սիմինա աղ, ինչքան ցանկանում եք, կես թեյ գտալ սև զիրա, 1 թեյ գտալ կծու կարմիր պղպեղ, քրքում կես թեյ գտալ եւ 1 թեյ գտալ գրամ մասալա։ Սոխի վրա ավելացնում ենք կանաչին եւ կծու ծիծակը, դուք կարող եք բացառել կծու ծիծակը, կես թեյի գտալ սև զիրան, քրքումը, սիմինա, ես հայերեն չգիտեմ, դուք կարող եք գրել եւ ես կիմանամ, գրամ մասալան եւ կարմիր պղպեղը։ Ու աղ, ինչքան որ դուք ցանկանում եք։ Հիմա այս ամեն ինչը պետք է ձեռքով լավ խառնենք ու հետո կավելացնենք ոլորի ալյուրը։ Ոլորի ալյուրի պատրաստման ձևը ես հետագայում ձեզ ցույց կտամ, որը շատ օգտակար է թե ձեր օրգանիզմի համար, թե ձեր մաշկի համար։ Եվ իմիջիայլոց շատ հեշտ է պատրաստվում։ Այս ամեն ինչը սոխի հետ լավ խառնելուց հետո ճիշտ ժամանակն է ավելացնել գտալ ոլորի ալյուրը։ 4 գտալ ոլորի ալյուր ավելացնելուց հետո ես հիմա կավելացնեմ մի գտալ ջուր, քանի որ իմ սոխը այդքան էլ հյութալի չէ, այդ պատճառով ես ջրի կարիք ունեմ։ Բայց եթե ձեր սոխը հյութալի կլինի, ինձ թվում է դուք ջուր ավելացնելու կարիք չեք ունենա։ Ահա եւ վերջ զանգվածը պատրաստ է, ես իրա վրա ավելացրել եմ 2 ճաշի գտալ ջուր եւ եւս 3 ճաշի գտալ էքստրա ալյուր, բայց այստեղ չի կարելի շատ ալյուր օգտագործել, որովհետեւ ինքը պետք է լինի, տեսնում եք, մի փոքր կպչուն քո ձեռքերին, որովհետեւ եթե ալյուրը այստեղ շատ եղավ, դուք եթե շատ օգտագործեք, համը այն չի լինի։ Հա, տեսնում եք, այսպես ուղակի ձեռքերի վրա պետք է թրվռացնենք ու կլոր գնդակներ անենք։ Այդքան բան։ Մի փոքր սոխ ուղարկելով ձիթայուղի մեջ, ես ստուգում եմ ձիթայուղը տաք է թե ոչ, այո, ձիթայուղը տաք է, ու հիմա ես գազի ջերմաստիճանը կդնեմ ցածրի վրա, նախքան մեր պյաջիները այնտեղ ուղարկելը, ու կուղարկեմ արդեն պյաջիները ձիթայուղի մեջ, որպեսզի այն շատ քիչ տապակվի, այսինքն չեփվի ամբողջությամբ, որովհետև մեզ հիմա այս սկզբնական շրջանում պետք չի, որպեսզի այն ամբողջությամբ եփվի։ 2 րոպե ցածր ջերմաստիճանի վրա տապակելուց հետո հիմա մի փոքր տաք ձիթայուղ ես կավելացնեմ վերևի հատվածում, որպեսզի շրջելիս տակը չկպչի կամ իրարից չառանձնանա։ 2 րոպե նույնպես կտապակեմ հաջորդ երեսի վրա ու արդեն այստեղից կհանեմ, որովհետև ես ձեզ ասեցի, որ մեզ կիսահում է պետք։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ պյաջին շատ համեղ կերակուր է եւ հետաքրքիրն այն է, որ այն ուտելիս երբեք չեք զգում ու չեք հասկանում, որ ներսում կա սոխ։ 2 րոպե ցածր ջերմաստիճանի վրա տապակելուց հետո ես հիմա նորից կշրջեմ կոտլետը, եւս 1 րոպե կթողնեմ այն եւ այստեղից կհանեմ արդեն։ 1 րոպեն լրացավ ու հիմա ես այստեղից կհանեմ պակորաները, կթողնեմ, որպեսզի նրանք մի փոքր սառչեն։ Մենք սա այսպես թույլ տապակում ենք նրա համար, որպեսզի այս զանգվածը մի փոքր պնդանա, որպեսզի կարողանանք նրանց սեղմել։ Հիմա երբ մեր պակորաները մի փոքր սառչեցին, վերցնում ենք այնպիսի աման, որպեսզի տակի հատվածը լինի ուղիղ, բերում ենք պակորան մեջտեղ եւ շատ թույլ սեղմելով այն տափակացնում ենք, շատ ուժեղ չանեք, որպեսզի իրարից չառանձնանան իհարկե, ու ես հիմա ձեզ ցույց կտամ մոտավորապես հաստությունը ինչքան պետք է լինի։ Այսքան։ Ու նույն ճակատագրին ենք արժանացնում արդեն երկրորդը, երրորդը, չորրորդը, ինչքան որ դուք ունեք։ Դե իսկ հիմա տաք ձիթայուղի մեջ ավելացնում եմ արդեն կոտլետները եւ այն կտապակեմ 5 րոպե։
5 րոպե հետո շրջում եմ կոտլետները, որպեսզի հաջորդ հատվածն էլ տապակվի, այն նույնպես կտապակեմ 5 րոպե։ 5 րոպեն լրացավ ու հիմա ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք հանենք այստեղից պյաջիները։ Ահա եւ վերջ մեր պյաջին պատրաստ է։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որպեսզի տեսնեք, որ դրսից էլ ներսից էլ այն եփված է։ Իմիջայլոց երբեք չեք զգում, որ դուք սոխ եք ուտում։ Եվ հիմա ես այն կփորձեմ չատ մասալայի հետ, որը ես շատ եմ սիրում, ու այստեղ հիմնականում ուտում են չատ մասալայի հետ։ Ֆանտաստիկ համեղ է, անպայման փորձեք։